Մինդայի մշակույթի տունը լեպլեցուն էր, համերգային ծրագրով հանդես էին գալիս քաղաքի երաժշտական դպրոցի սաները։ Այս դպրոցը տարիներ շարունակ երաժշտասեր հանրությանը բարձրորակ երաժշտություն ունկնդրելու հնարավորությունը տվել։ Ոտք դնելով ու հաջորդաբար դասարանով դասարանանալով դպրոցից յուրաքանչյուր սանից հետ ամենաքիչը տանում է երաժշտական ճաշակ։ Չխոսեմ գեղեցիկ ու հնչեղ երգեցողության մասին, որը երեխաները շատ շուտ յուրացնում են իրենց գործին վարպետ ուսուցիչներից։ Մինդայի երաժշտական դպրոցը դիմավորում է ձեզ այս գեղեցիկ դահլիճում, ցանկանալով հաճելի տրամադրություն և ուրախ ժամանց։ Համերգին կմասնակցեն դպրոցի սաները և ուսուցչական անձնակազմը։ Համերգի բացումը կատարեցին դպրոցի առաջին և երկրորդ դասարանի աշակերտները Նինա Պուտուլյանի ղեկավարությամբ։ Շատ են դեպքերը, երբ նույնիսկ համերգային մթնոլորտն է ձանձրալի։ Սակայն երաժշտական դպրոցի հաճախակի կազմակերպող համերգային ծրագրերից և ոչ մեկի նմանածական չես կպցնի, որովհետև այստեղ կա մի տեսակ այլ յուրօրինակություն, կարելի ասել բազմաժանրություն ու ոչ միայն երգերի։ Տարբեր ազգերի երգերի կատարումները զուգակցում են տվյալ ազգի պարարվեստով։ Հայկական դուդուկի ցանցում է կատարվում վրացական մշակույթին ու շարունակաբար նաև այլ ազգերի։
Սաների հաջող ելույթներն առաջին հերթին ինչպես վերոնշեցի ուսուցիչների աշխատանքի արդյունք են, թե երկերի, թե պարերի կատարումները։ Դպրոցի դհոլի խում ինչպես միշտ հանդես եկավ ցնցող ելույթով։ Այսօր Վրաստանի շրջաններում դհոլի լավ մասնագետի պահանջ կա, իսկ մեր շրջան ունի և մասնագետը, և կայացած դհոլիստների խումբը։ Ընդունված կարգի համաձայն ամենամյա այս համերգային ծրագրի ընթացքում ներկացվում են նաև երաժշտական դպրոցի աշակերտների տարեբոլոր ձեռքբերումները փաստող դիպլոմներն ու այլ պարգևները, որոնք այլ դպրոցի սաներն իրենց հաջող ելույթների համար ստանում են մասնակցություն ցուցաբերած բոլոր փառատոններից։ Նվերն են աշակերտներին նաև պարգևատրված ուսուցիչներին հանգեցի մշակույթի և սպորտի ծառայության, կրթության, մշակույթի ու հուշարձանների պահպանության բաժնետ Լաուրա Վարժապետյանը և սպորտի ու երիտասարդության հարցերի բաժնետ Վահեյանը։ Նշեմ, որ դպրոցի համար նվերներ է նախատեսել նաև շրջանի վարչությունը։ Гостей в первую очередь. Спасибо большое, что приняли наше приглашение и сегодня присутствуете здесь и делите с нами нашу радость. Дорогие зрители, как вы уже знаете, в этом году нам наконец-то удалось приобрести тот самый уникальный инструмент рояль, который был так необходим для нашей школы. И благодаря нашим руководителям муниципалитета, я хочу, чтобы мы все вместе поаплодировали, потому что именно к этому мы шли столько лет. Спасибо им большое. Спасибо всем нашим руководителям муниципалитета. А сейчас самый торжественный момент, потому что как всегда, вы уже знаете, что мы всегда выезжаем на конкурсы, фестивали в разные города. И в этом году наши ученики участвовали на разных конкурсах и фестивалях. И, конечно, были, как всегда, отличные успехи. Я хочу пригласить на сцену госпожу Лауру Варжапетян, чтобы вручить дипломы и подарки нашим участникам. Есть сюрпризы для педагогов наших. Добрый вечер, дорогие зрители, дорогие родители, педагоги, юные артисты.
Я хочу всех вас поблагодарить за этот дивный вечер. Я хочу поблагодарить педагогический коллектив школы, который за короткое время могло добиться того, что сегодня наши юные артисты удивляют, доставляют удовольствие не только нам, но они достойно представляют наш муниципалитет на региональном, республиканском и на международном уровне. Они становятся лауреатами, дипломантами на конкурсах, фестивалях разных. И сегодня мне предоставлена честь вручить заслуженные им награды. Конечно же, районы, наш муниципалитет не мог остаться в стороне от того, чтобы вот воздать должное успехам нашей музыкальной школы. Потому от имени руководства нашего муниципалитета я хочу преподнести подарки. Правда, они не такие. Вы заслуживаете большего, дорогих подарков. Но мы посчитали необходимым не остаться в стороне от того, что происходит у вас в музыкальной школе. Мы не могли равнодушно пройти мимо того, каких успехов добилась ваша школа, как спаянно, красиво, слаженно работает ваш педагогический коллектив и результат сегодняшнего успеха. Итак, приглашаю на сцену Елена Макарчан, Анна Кошлян и Сюзанна Оя, которые приняли участие на фестивале «Мома Блюз Вас Клавиди» и были признаны лауреатами конкурса. Аплодируем! Дипломы плюс вот эти буклеты. Как гангелы,
Հանդիսատեսի բուրուն ծափողջունները ապացույց էին համերգի ստացվածության, հաճելի երկվակատարված գործ ու այն գնահատվում է։